Դեռ օգոստոսին շրջանառվում էին լուրեր, որ Արարատի մարզպետը պատրաստվում է աշխատանքից հեռացնել մարզի մի շարք բժշկական կենտրոնների գլխավոր բժիշկների։ Ցուցակում Մասիսի, Վեդիի և Արտաշատի բժշկական կենտրոնների գլխավոր բժիշկներն էին։ Կարճ ժամանակ անց արդեն Մասիսի գլխավոր բժիշկն ազատվեց աշխատանքից ու դատի տվեց մարզպետին։ Այնուհետև աշխատանքից ազատվեց Արտաշատի բժշկական կենտրոնի գլխավոր բժիշկ Սոկրատ Հախվերդյանը, ով շուրջ 3 տասնամյակ աշխատել է նույն բժշկական կենտրոնում։ Նաևս դատարանով փորձում է վերականգնել իր իրավունքները։ Արարատի և Վայոց ձորի ընդհանուր իրավասության դատարանում կայացել է դատական նիստ, որտեղ հայցվոր կողմը պահանջել է անվավեր ճանաչել մարզպետի կարգադրությունը։ Անվավեր ճանաչել կարգադրությունը, վերականգնել աշխատանքում այս ամբողջ ժամանակահատվածի համար, բաց թողնված չվճարված աշխատավարձը վճարվել և նաև տուրել 0.15% չափով, որը նախատեսված է աշխատանքային օրենսգրքով։ Դատական նիստին ներկայացել էր մարզպետարանի ներկայացուցիչը, այն պարագայում, երբ հայցը ուղղակիորեն ներկայացված մարզպետի դեմ, որպես պետության կողմից պետության գործառույթները պատիվ երակված անձի, այսինքն մարզպետարանը կամ մարզպետը այնքան խառն են այս գործընթացներով, որ նույնիսկ չեն կարողանում ըստ էության պատշաճլի ազորված սուբյեկտի ուղարկեն դատական նիստին։ Սոկրատ Հախվերդյանի փաստաբանի խոսքով, բացի այն, որ աշխատանքից ազատման ծանոցում չի ներկայացվել, մարզպետը նաև աշխատանքից ազատելու հիմքեր չի ներկայացրել։ Այդպիսիք չկան էլ, քանի որ աշխատանքի ընթացքում չեն եղել անփութություն և անբարեխղճություն։ Փաստաբան Դիանա Գրիգորյանը դատարանում ներկայացրեց, որ խախտվել են սահմանադրության մարդու իրավունքների կոնվենցիայի դրույթները։ Մարզպետն էլ իր կողմից ուղարկած պատասխանում հստակ նշել էր, որ իրենք օրենքով ունեն իրավունք ըստ իրենց բաժնետիրական ընկերությունների մասին օրենքի 88 հոդվածով, և կամայականորեն ցանկացած պահի կարող են ազատել անձին աշխատանքից, և դրանով ըստ էության փաստում են, որ իրականացնում են կադրային ջարդ և կամայականորեն առանց որևէ փաստի պատճառաբանության վկայակոչման աշխատանքից ազատել են Սոկրատ Հախվերդյանին։ Գործի գլխավոր խնդիրը նրա։ Դատարանը հետաձգել է դատական նիստը, հնարավորություն տալով պատասխանող կողմին մինչև հաջորդ դատական նիստը ներկայացնել աշխատանքից ազատելու ապացույցներ։ Հաջորդ դատական նիստը կկայանա նոյեմբերի 19-ին։ Բարդուհի Մանուկյան, Աշոտ Խաչատրյան, Երկիրն Այսօր, Արարատ։